քանի որ հրավեր է եղել, ես իմ հրավերը տեղադրել, ինձ ուղարկված հրավերը տեղադրել եմ իմ ֆեյսբուքյան էջում, ինչի համար, որպեսզի հանրությանը հայտնի լինի ամեն մի գործողություն, որ կատարվում է իմ անձի շուրջ, քանի ես հայ առաքելական եկեղեցում ծառայող քահանա եմ եւ իմ ծառայությունը հասարակության համար է, ժողովրդի համար է, ուստի ես կուզեմ, որ ինձ հետ կապված որևէ հարց, որ կարևոր նշանակություն ունի, հանրությանը, մարդկությանը, քրիստոնեությանը, քրիստոնյաներին հայտնի լինի։ Ուստի ես հիմա եկել եմ հանդիպելու կարգապահական հանձնախմբի հետ, բայց տեսեք, սիրելիներ, բայց եթե հանձնախմբում լինեն մարդիկ, որոնց իսկ անձը, կերպարը, իրենց գործողությունները, իրենց մասին վերջին ժամանակներում համացանցում տարածված ինֆորմացիաները եւ այլն շոկի են ենթարկել հանրությանը, ապա ես այդ մարդկանց հետ թե իմ անձնական, թե իմ ծառայական, թե քրիստոնեական, թե բարոյական որևէ հարցեր քննարկելու Դուք չեք քննարկելու, ներեցեք, չեք մասնակցելու, քննարկելու բան չունեմ։ Ես եկել եմ, Ներեցեք, Խոսքը ներողությունում ներեցեք, ես եկել եմ հանձնախմբի հետ հանդիպելու, ես կգնամ, կմտնեմ ներս, կտեսնեմ ովքեր են եկել ինձ քննելու եւ իմ որոշումը կկայացնեմ։ Չգիտեք հանձնախմբի կազմը, չգիտեք ովքեր են։ Մնացած կազմը մայրաթոռի էջում դրված է, սիրելիներ, հոգանոց կազմը մնացած հարցերը դուք գալուց Դուք ձեր հետո։ ծառայության վայրի ինքնակամ չեք Մնացած իջել, դուք հարցերը երբևէ Հաղարծինի վանքում Ես ծառայել եք։ երբեք իմ ծառայության վայրը, երբեք իմ ծառայության վայրը ինքնակամ չեմ Այսինքն լքել։ դուք եղել եք Դա Հաղարծինի վանքում։ ապա տեղեկատվություն Դուք եղել է, եք դրա Հաղարծինի մասին ավելի ուշ ես կարող եմ հայտնել, թե ով որտեղ է ստում։ Դուք ծառայել եք։ Ես ուշանում եմ։ Դուք գալուց հետո։ Ներեցեք, դա վերաբերվում է։